Իսուս Հիանոնը ողջունում ենք ձեզ, թող փառավոր վի Հայրը եւ Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։ Ես անունս Արթուր է, Իջևանից, ովքեր չեն ճանաչում, ներկայանա եւ ես կուզեի հիշեցնեմ, որ երբ որ կարդում էի ավետարանը, կարծես գրած է հեթանոսների Գալիլեան ծովի այն կողմը, կարծես մեր Իջևանին հատ վերաբերվում այդ խոսքերը, որովհետեւ մենք հայտնի ենք եղել նրանով, որ մեր մոտ եկեղեցիներ այստեղ գոնե ինչ-որ գործով եկեղեցիներ են եղել, խորհրդային այդ տարիների ինչ է, ինչ-որ չափով մարդիկ մկրտվել են, հաղորդակցվել են եկեղեցական արժեքների, մեր քրիստոնեական հավատի ինչ-որ նշվելների հետ, մեր մոտ շատ ավելի աթեիզմ ա եղել, շատ ավելի հեռու են եղել ժողովուրդը եւ ցավոք սրտի ավելի շատ շփվել են հարևան ադրբեջանցիների հետ, իրենց վաղ սովորություններից որոշ բաներ են օրինակել։ Մեր Տաուշի մարզում սա միայն Շամշադինին չի բնորոշ, որովհետև Շամշադինում ոչ մի ադրբեջանցի չի բնակվել, այս ժողովուրդը յուրահատուկ են եւ այսօր ես կխնդրեի, ոչ թե ուզում եմ պարզապես, ես սիրում եմ իմ այս մարզը, ամբողջ Հայաստանն եմ սիրում եւ ճիշտն ասած Հայաստանը սկսեցի սիրել, երբ որ Քրիստոս եկավ սրտի մեջ, սրտիս մեջ, անկեղծ ասած այդ տարիներին ինձ այդպես հայրենասիրությամբ չէին դաստիարակել, բայց այսօր հատկապես մեր հողնա, մեր ջուրնա, շատ խնդրեի, որ աղոթքանեք։ Մեր Տավուշի մարզը ունի Հայաստանի հարաբերության ամենաերկար սահմանը Ադրբեջանի հետ, որ մի քանի կիլոմետր ավելի երկար է, քան ամբողջ Արցախի սահմանը։ Եվ այսօր, չգիտեմ, գիտեք թե չէ, այդտեղ իրական պատերազմ է գնում, ոչ միայն կրակում են ավտոմատներից, գնդացիրներից, այլ այդ ավելի խոշոր տրամաչափի զենքերից, անգամ այդ շիլկա կոչվող այդ տոնով են խփում գյուղերին, եւ երեխաները շատ ծանր նարդային վիճակի մեջ են, կանայք մարդիկ հաճախակի այդ ներքնահարկերում են անցկացնում, եւ ուզենք, որ մեր սրտի մեջ լինեին այդ մարդիկ եւ աղոթքով խնդրեին, որ Աստված իրենց զորացներ, որովհետեւ մեր Աստվածը կյանք պարգևող, փրկություն շնորհող Աստված է, որ հաղթության Աստված է, եւ մենք եկեղեցում պատարագի ժամանակ խոնարհվում ենք, ասում ենք Սուրբ տաճարի մեջ, քո Սուրբ խորանի առաջ խոնարհվում ենք, քո Սուրբ հրաշալի եւ հաղթող զորությունն ենք օրհնում ու փառավորում, եւ այդ հաղթող զորությունը մեր Տեր Հիսուս Քրիստոսի կյանքի մեջ արտահայտվեց այս աշխարի վրա Աստծո փառքը, Աստծո հաղթանակը, եւ մեր Տեր Հիսուսը, երբ որ խաչի վրա հոգին ավանդելուց առաջ ասած կատարվեց, ամեն բան Աստծո լրիվ կամքը կատարեց, եւ Տեր Հիսուս հաղթանակ տարավ մեղքի, ամեն չարիքների, որ կարող է լինել, մահվան, ժողքի զորությունների, սատանայի ցանկացած չարիքի դեմ Տեր Հիսուս Քրիստոս հաղթանակ տարավ, հետո փառքով համբարձվեց, հարություն առավ ոտնակող անելով բոլոր թշնամիներին, եւ ապա փառքով համբարձվեց երկինք խորաչ կողմը նստեց, բայց մեր Տեր Հիսուս Քրիստոս այդ հաղթանակը մեզ համար տարավ, դրա համար մարդանալով որպես մարդ մեր փոխարեն հաղթանակ տարավ, եւ այսօր կամենում ենք, որ իր հաղթանակը մեր կյանքի մեջ գա, եւ մենք սա ուղղակի այդպես բառեր չենք ասում, որովհետեւ մենք լինելով մի տեղ ապրելով, որտեղ մենք պատերազմին թե լսել ենք, թե ականատես ենք եղել, գիտենք թե Աստված ինչպես հաղթություն տվեց մեր ժողովրդին, իմ քեռին հասարակ մարդ է, Իջևանցի, չմկրտված, ինքը պատմում էր, ասում էր, երբ որ այդ գնդակոծման ժամանակ հանկարծ մեր սիրտը սարսափ էր մտնում, ասում էր, բավական էր, որ ես խաչակնքվեի եւ Աստծո անունը տայի, մի սքանչելի, անպատկերացնելի խաղաղություն էր իմ մեջ գալիս, վստահություն եւ քաջություն, եւ որ Աստված մեզ հաղթանակ տվեց, սա եկեք մենք խոնարհվենք եւ խոստովանենք, ոչ թե մեր ազգին բնորոշ մեծախոսությամբ Աստծո տված շնորը մեզ վերագրենք եւ հետո մնանք դատարկ, եւ մենք հավատում ենք, որ մեր Աստվածը, որ մեզ հաղթանակ տվեց, երբ որ մեր երկիրը ջախջախված էր շրջափակ երկրաշարժից, շրջափակումով, սովով, պատերազմով, կարծես թե հույս չկար, Աստված եկավ եւ մեզ բարձրացրեց եւ հրաշքներ գործեց, այսօր որ մենք պատմենք, չի վերջանա։ Ես հավատում եմ, նույնը դուք եք հիշում, ովքեր որ այդ 80-ականների վերջը, 90-ականները հիշում են, ովքեր եղել են եղբայրակցությունում եւ Աստծո հետ, իրենք կարող են բազում վկայություններ վերել, թե ինչ հաղթանակներ Աստված մեզ շնորհեց, ինչպես բարձրացրեց։ Այսօր մարդիկ դժգոհում են, որ Հայաստանի վիճակը վատ է, ասում են, այդ անկախությունը վատ էր,
Պատերազմը ավարտելուց մի քանի տարի հետո Հայաստանը այնպիսի փոփոխություն ապրեց, շատ արագ փոփոխություն եղավ։ Մենք մենակ են վատ տարիներն ենք հիշում, բայց մի քանի տարի հետո Հայաստանը շատ մեծ փոխվեց, թե տնտեսապես, թե շատ ձևերով մեր երկիրը Աստված բարձրացրեց, բայց մենք ցավոք սրտի, ինչպես Իսրայելները զգուշացրել, երբ որ ուտեք կշտանաք, ինձ չմոռանաք, մենք մեր անձը փնտրեցինք, մեր անձի ճամփաները, թե քրիստոնյաներս, թե մեր ժողովուրդը, մեղա Աստծո և Աստծո շնորը տրտմեցրինք Աստծո Սուրբ Հոգին, և այսօր ժամանակն է նորից խոնարհվելու և մեր Աստծո հետ մերուխ տնորոգելու, և ոչ միայն շրթունքներով, այլ մեր ամբողջ ուժով, ինչպես Տեր Հիսուս ասաց, որ սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ էությամբ, քո ամբողջ զորությամբ, չէ՞։ Եթե մենք այսպես մեր ուխտը չնորոգենք, մեր ուխտը հաստատուն չի կարող լինել։ Բայց կարծում եմ, որ այսօր այն ժամանակը չի, որ մենք մնանք անօգության մեջ, որովհետև պայմանները այնպիսին են, որ գոնե մենք քրիստոնյաներ ենք, որ հոգևոր տեսողություն ունենք, մենք ոչ միայն աշխարհիկ վտանգներն ենք տեսնում նյութական, այլ նաև հոգևոր վտանգները, մեղքն ենք տեսնում, չարի ճնշումներն ենք տեսնում, մենք գոնե պիտի սթափվենք և որոշենք մեր կյանքը փոխենք, և Աստված մեզ այցելություն կանի։ Անցած տարի էր, կարծեմ, Անդրանիկ եղբոր հետ մենք անտառում այդպես ինչ-որ տեղ էինք գնացել գործով, և այդ լորենու ծառից ծաղիկ էինք քաղում, և երկուսով այդպես զրուցում էինք, և մեր զրույցը այդպես շատ ոգեշնչված չէր։ Ինձ դա հիշեցրեց աշակերտների զրույցը, երբ որ Էմմաուս էին գնում Երուսաղեմից։ Ճիշտ այդպես էր, մենք հիշում էինք այն լավ բաները, թե Աստված ինչ արել, որովհետև երկուսը էլ այդ արթնության ժամանակ դարձի ենք եկել, և Աստծո զորությունը ճաշակել, Աստծո հրաշքները մեր կյանքում տեսել, և հիմա կարծես ոնց որ Քրիստոսի խաչելությունից հետո կոտրված այդ աշակերտները, մենք էլ էինք այդպես զրուցում, ողբում, և ասում ենք, բայց ինչ ա կատարում, և երբ չենք տեսնում։ Հիշում եք, մեր Դեվիդ Սմիթ եղբայր Ամերիկայից եկել, ինքը հատուկ մի գիրք էր գրել, և պատգամն էս էր, որ այսօր եկեղեցին այդ վիճակում այ Էմմաուսի ճամփորդների, հուսալքված, տեսնելով այս արտաքին իրավիճակները, տեսնելով այդ պարտությունը, այդպես սրտները կոտրված, բայց եկեք մենք հիշենք, որ Էմմաուսի այդ զրույցը վերջը չէր, դրան ինչը հաջորդեց Աստծո հետ հանդիպումը, Քրիստոսի հետ նորովի հանդիպումը, Քրիստոսին ճանաչելը ավելի մեծ չափով, քան իրենք ճանաչել էին մինչև Հիսուսի խաչելությունը, և Աստված, եթե մեզ թվում ամեն բան վերջացել, Աստված այդպես չի մտածել։ Մեր Աստվածը մեղրներին հարություն տվող Աստված է, մեր Աստված իրավիճակները փոխող Աստված է, և ինքը նաև ողորմած Աստված է։ Ես հավատում եմ, որ մենք շատ ենք բարկացրել մեր երկնավոր հորը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի սիրտը շատ ենք խոցել, և Սուրբ Հոգի Աստծուն, որ մեր մեջ խոսել ա, շատ ենք հակառակվել և տրտմեցրել, բայց Աստված անգամ Նինվեին, անգամ անբարիշներին ասում է, ես չեմ ուզում, որ դուք կորչեք, ես ուզում եմ հետ դառնաք ու ապրեք։ Աստված մեր կորուստը չուզող Աստված է, անկեղծ սրտով մենք դառնանք Աստծուն, ինքը դերևս պիտի ընդունի, ես հավատում եմ, և մենք չընկնենք հուսահատության գիրկը։ Այս հուսահատությունը լավ բան չէ, որովհետև ես այսօր տեսնում եմ, որ քրիստոնյաները շատերը այդպես հուսահատության վարդապետություն են, շատերը այդպես դավանում, ասում են, ոչ մի բան չի կարա փոխվի։ Իրոք մենք այսօր գուցե չկարենանք Հայաստանը փոխենք, բայց Աստված, իրավիճակները փոխող Աստված, եթե մեր մեջ ա բնակվում, և եթե մենք իր հետ քայլենք, շատ բան կփոխենք։ Երեք պատգամի ժամանակ մեր եկեղեցին հիշեցի մեր Վարդան եղբայրը ճամբարը երիտասարդներին, որպեսզի քաջալերի մի պատմություն հիշեց, մի մարդու մասին, կարծեմ ազգությամբ հրեա էր, որը այդ սովետական տարիներին, ստալինյան բռնատիրության կարծեմ տարիներին, այդ տարիներին եղել էր ճամբարները համակենտրոնացման, և իրեն աշխատել էին ոչնչացնեն, թե հոգեպես, թե ֆիզիկապես, բայց ինքը կենթանի էր մնացել, և երբ որ այդ հաղորդման ժամանակ կարծեմ այսպես ա եղել մոտավորապես, իրեն հարցնում են, թե դու ո՞նց չվախեցար, և ինքն էլ այդպես նիհար մարդ ա եղել, շատ այդպես բարակ մարակ, կարծես թույլ բավականին նայելով ծերունի ա եղել այդ ժամանակ արդեն, հարցրել են, թե դու ո՞նց չվախեցար այդ հսկայական, այդ ԿԳԲ-ի սիստեմին, այդ դիշատիչ, այդ միլիոններին այդպես ոչնչացնող այդ մսաղացի նման, այդ դիվական համակարգին ո՞նց չկարողացար դեմ կենալ, վախեցար դեմ կենալ, ինքն ասելա, դու միայնակ ես, չէ՞, ասելա, ես և Աստված, դա արդեն մեծ ամասնություն ա։ Մենք կարանք վախենանք, և ճիշտ կանենք, եթե վախենանք, եթե մենք միայնակ ենք մեր պրոբլեմների դեմ կանգնում, բայց եթե մենք մեր Աստծո կողքը կանգնենք, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ մեր ուխտը նորոգենք, և խնդրենք, որ ինքը մեր մեջ բնակվի, մենք էլ կարանք ասենք, ես և Աստված արդեն մեծ ամասնություն ենք։ Ես չեմ ուզում այդպես անպագորգոր խոսքեր ասեմ, չնի թե այդ
մենք էլ կոմունիստական սերունդ ենք, չէ՞։ Սիրում ենք այդպես բարձր բաներ ասել։ Ես չեմ ուզում ասեմ, մենք հիմա սիրելիներ մի տարվա ընթացքում ամբողջ Հայաստանը պիտի այլակերպենք, պիտի վերափոխենք, բայց ես հավատում եմ, որ մեր մեջ հաղթող Քրիստոսն է բնակվում, եւ մեկ կյանքում Աստված ուզում է հաղթանակվեն, եւ մենք ամեն մեկս կարող ենք հաղթական քրիստոնյա դառնալ։ Քիչ առաջ մեր սիրելի Համլետ եղբոր հետ էինք զրուցում, եւ ինքը պարզ բան ասաց. Մենք որ քննարկում ենք մեր երկրի վիճակը, ինչքան շատ ենք քննում, այնքան շատ ենք խրվում հուսահատության ճահիճը, ելք չենք տեսնում։ Ինքը մի բան ասաց, որ շատ անգամ ենք լսել, բայց այսօր սրտիս հատուկ կպավ, ասաց այդ հաղթանակը պիտի սկսի մեր անձնական կյանքում եւ մեր տան մեջ, մեր ընտանիքի մեջ, եւ հետո տարածվի։ Ես հավատում եմ, մեր Աստծո որոշացրել ենք, բայց կարանք սկսենք այսօր նորովի սկսենք ջանքով, երանդով, չնայելով երևացած բաներին, որտեւ երևացած բաները ժամանակավոր են։ Եթե մենք սկսենք հավիտենական բաներին նայել, եթե մենք սկսենք հոգու աչքերով նայել, մեր իրավիճակը ամբողջությամբ պիտի փոխվի։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ եթե Դավիթը այսօր այդպես մտածեր, այսօր քրիստոնյաները անալիզ են անում, խելացի ձևով, ասում են իրավիճակը չի փոխվի, դե որ չի փոխվի, ինչի կռվենք։ Այսինքն մենք նախորոք տրամադրվում ենք պարտության։ Ոմանք անգամ ապացուցում են, որ չարը շատ զորեղա, հնարավոր չի որևէ բան փոխել այս հարցերը, եւ երբ որ մենք այս սկսում ենք չարի զորություն վերագրել, նաև մեր անձնական կյանքի մեղքերի դեմ սկսում ենք չպատերազմել եւ այդպես հաշտվում ենք։ Եվ հաշտվելով մենք նմանվում ենք հոսանքի հեղեղի բերանն ընկած ինչ որ էակների, այդպես որ քշում ա տանեմ։ Եվ լավ իմանանք, դժվար բան ա իհարկե պատերազմելը, եթե մենք ջրի խոսքին հանձնվենք, մենք այդ ժամանակ չենք չարչարվի, չէ՞, ջուրը մեզ կտանի։ Բայց եթե մենք գոնե դեմ կանգնենք, այդ ժամանակ կզգանք այդ հոսանքի զորությունը, ուժը։ Իսկ եթե փորձենք հակառակ գնանք, այդ ավելի պիտի սաստկանա զորությունը։ Բայց մենք չվախենանք, եթե մենք հակառակ գնանք չարին, եթե մենք հակառակ գնանք մեղքին, այդ ժամանակ Աստված անպատճառ մեզ պիտի զորացնի։ Աստված խոստում ա տվել, չարի դեմ կանգնողներին դեռ մեկը չկա, որ անկեղծ ուզի մեղքին դեմ կանգնի, չարին դեմ կանգնի, իր կյանքում կամ որ վիասպարեցեմ, եւ Աստված իրեն օգնության չհասնի։ Եթե այսօր Աստծո զորությունը, Սուրբ Հոգու զորությունը մեր մեջ չի գործում, պատճառը պարզապես այն ա, որ մենք դադարել ենք պատերազմելուց։ Ես ասում եմ մեղա Աստծո սրա համար, եւ ես վերջին ընտրությունների ժամանակ ես տեսա մեր Տավուշի քաջարի տղամարդկանց, որ մի ժամանակ որսորդական հրացանով տանկի դեմ են ելնում, եւ տանկը վախեցած գնացել ձորներ են դել սրանցից, թե ինչ։ Այս նույն տղամարդը ընտրությունների ժամանակ ժամեր շարունակ կանգնել էր, որ չգիտեմ 5000 դրամ վերցնի, ժամեր շարունակ, որ կարար այդ օրը աշխատեր, չէ, այդ շտաբի դրամը, դրան դիմաց։ Ես շատ ցավեցի, տեսա, որ մենք ես ենք դարձել հայ տղամարդուն, այսօր մեղք ուղակի կներեք, այդպես լաթա դարձրել, փալասա դարձրել։ Եվ ելե եմ հիշում, որ Վարդան եղբոր հետ քննում ենք այս հարցը, որ Աստված տղամարդուն ուժեղ ա ստեղծել, միշտ էլ իմացել են հին կարգերում, որսորդը տղամարդը պիտի լիներ, զինվորը տղամարդը պիտի լիներ, ինքը պիտի ընտանիքի կարիքները հոգար, չէ՞։ Սատանան հատուկ հենց տղամարդկանց վրա աշխատում, որ թուլացնի, որովհետև տղամարդու էությունը հաղթահարելն ա, չէ՞, ինքը ուժ ա իր մեջ դրված։ Սատանան ամեն բան անում ա, որ տղամարդուն թուլացնի, կինն էլ հատուկ կոչում ունի, աշխատում ա, որ դրա մեջ իրան ուրեմն կարացնի։ Ես կխնդրեի մեր քույրերին, որ մեր հայ տղամարդկանց համար աղոթ կանեն, և ոչ միայն աղոթ կանեն, այլ իրենց կյանքով նպաստեն, որ տղամարդիկ իրենց կոչման մեջ նորոգվեն, որպեսզի ամեն մեկս ոչ թե հաշտվենք, ոչ թե այսպես հետ նահանջենք, այլ որոշենք, որ չարի դեմ պիտի կանգնենք, և Աստված մեզ զորություն կտա։ Եվ սիրելիներս, ես այս տոներին, այս հոգեգալստյան տոնը շատ եմ սիրում, այս ընթացքը, և որ մտածում էի, ուզում եմ մի աղոթ քիշեմ, Սուրբ Գրիգոր, Սուրբ Ներսես Շնորհալին, մեր եկեղեցին Ներսես Շնորհալիա կոչվում, և շատ ենք սիրում մեր սրբին, մի պարզ աղոթ ունի Սուրբ Հոգուն դիմաց, ասում է, Հոգի Աստծո, Աստված ճշմարիտ, որ իչար հորդանան և վերնատուն, և նաև ինձ լուսավորեցիր մկրտությամբ Սուրբ ավազանի, մեղ գործեցի քո առաջ և երկնքի դեմ, մաքրիր ինձ վերստին Աստվածային քո հրով, կրակով, ինչպես հրեղեն լեզվով Սուրբ առաքյալներին մաքրեցիր, և ողորմիր քո արարածներին և ինձ բազմումներից, ամեն։ Այսինքն, որտեղ իջավ Սուրբ Հոգին, ոչ մեկը արժանի չէր, որ Աստված իր մեջ բնակվեր, որովհետև մեղքի պատճառով ամենքը մեղք էին գործել, բայց հինգ տակարանում Սուրբ Հոգու աշխարից հեռանալուց հետո, ջրհեղեղից հետո, որոշ սրբեր այդպես իրենց սրտերը տալիս են, և Աստված գալիս էր իրենց մեջ բնակվում։ Հիշում եք, Աբրահամն էր, Մովսեսն էր,
Բայց մի անգամ Մովսեսը, երբ որ օկնականներ ընտրեց, որպեսզի Աստված իր Սուրբ Հոգին նրա վրա դնի, 100 հազարներով ժողովուրդ էր, չէ՞, այդ անապատի մեջ քայլեմ։ Աստված Մովսեսի մեջ էր եւ այդ սրան օծեց նաեւ Սուրբ Հոգով այդ 70 օկնականներին, երբ որ երկու հոգի ուրիշ տեղ էին մարգարեություն անում, Հեսուն ասաց. Արքելի դրանց Տեր Մովսեսն ասաց. Միթե ինձ համար ես նախանձեմ, Երանի թե ամբողջ Իսրայելի ժողովուրդը մարգարել ներ եւ Տեր իր հոգին նրանց մեջ դներ։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսի խաչվելու եւ հարության իմաստն այս էր, որ երբ որ Սուրբ Հոգին Քրիստոսի վրա իջավ, ոչ թե մենակ ընտրյալներ, այլ ցանկացած քրիստոնյա, Հիսուսին հավատալով, մկրտվելով, դառնալով Քրիստոսի մարմնի անդամ, իր մեջ է բնակվում Սուրբ Հոգին, դառնում ենք ոչ միայն երկնավոր հոր որդեգիրը, ժառանգակից է Քրիստոսի, այլ նաև Սուրբ Հոգու տաճար, եւ ինչպես Հինգ Տակարանում է գրած, ոչ մեկը չպտի իր եղբորը կամ քրոջը սովորեցնի, թե տիրոջը ճանաչի, նրանք պստիկից մեծ ինչ պիտի ճանաչեն գրված, որովհետև Աստծո Հոգին ամենքին պիտի սովորեցնի։ Այս մի սքանչելի օրհնություն է, որ Աստված եկեղեցուն է տվել որպես Քրիստոսի մարմին, եւ այսօր ցավոք սրտի մենք այս օրհնությունը չենք ապրում, բայց ես հավատում եմ, որ մենք կարանք սրա մեջ նորոգվենք։ Աստծո Հոգին մեր մեջ հաղթական Հոգին է, Քրիստոսի կյանքի նորոգության Հոգին, եւ այսօր ժամանակ չկա, որ պատմեմ, ուղղակի սքանչելի օրինակ կա, թե այն ժամանակ ինչպես էր Աստված գործում քրիստոնյաների մեջ, եղբայրակության մեջ, եւ ինչպես կարային մարդիկ արագորեն Աստծո հոգին վարկենապես ռոպեների ընթացքում վերափոխվեն, եւ ինչպես են հրաշքներ դինում Աստծո զորությամբ, եւ ամենամեծ հրաշքները մենակ բժշկությունները չէ, որ անհաշվելի էր, այլ մարդկանց հոգեոր փոփոխությունը։ Մարդը հիվանդության ցավի մեջ ուրախանում էր, ցնցեմ Աստծուն փառք էր տալի, մի րոպե առաջ ապաշխարած մարդը լրիվ վերափոխվում էր, հիվանդանոցի պալատները վերափոխվում էր, այսպես մի հատ երկնային տեղի, այդ հիվանդության սարսափը ոգին հեռանում էր։ Այսօր ես նայում եմ, մեր ժողովուրդը շատ հիվանդ է, բայց ամենավատն էն է հուսահատված, մռայլ, այս մեր հոգիներն էլ հիվանդաց են։ Սրա համար, սիրելիներս, ուզում եմ հիշեցնեմ, որ հոգեգալստից հետո Աստված հիշատակում է Եղիա Մարգարեի հիշատակը որպես Աստվածաշնչյան Սուրբ, հետո մեր եկեղեցին բերում է Գրիգոր Լուսավորչին, հետո Սուրբ Հրիփսիմյանց ու Գայանյանց, եւ ապա Սուրբ Մանեին, չէ՞, ունեին։ Դրանից հետո կաթողիկե Սուրբ Էջմիածինը կարծես բերեմ ասում է, ձեզ ա եկել է ժառանգությունը, դուք էլ պիտի այդպես քայլեք, ինչպես այս սրբերն են քայլել։ Եվ այսօր մենք մեզ հարց տանք, եթե Աստծո Հոգին մեր մեջ ա, արդյոք մենք պատերազմ ենք չարիտեն։ Ես այս երկու օր ինձ հարց եմ տալի, ասում եմ, արդյոք իմ դեմ պատերազմ, արդյոք քրիստոնյաների կյանքը խաչի կյանքը կա։ Ես չեմ ասում մենք չարչարվենք այնպես, ինչպես մեր նախնի սրբերը կամ այսօրվա երկրի վրա սրբեր կա, իրոք շատ ծանր չարչարանքներ են կրում, բայց գոնե իմ սահմաններեմ, եթե սիրով Քրիստոսի համար իմ այսօրվա նեղությունները չեմ կարում կասկածել, ինչի համար, միթե երկնային փառքը չարժի, որ ես սիրով այս բաները կրեմ, այս փոքր նեղությունները ուրախությամբ Քրիստոսի համար, ոչ թե տրտնջամ ու դժգոհեմ, այլ ընտրեմ նեղ ճամփան, ասելս էս, երբ որ մենք մեղքին դեմ կենանք, մեր դեմ պատերազմ պիտի լինի, արդյոք մենք սիրով, ուրախությամբ, այս պատերազմի մեջ չպիտի մտնենք հոժարությամբ եւ փառք տանք մեր Աստծուն սրա համար, որ մեզ իր խաչի չարչարանքների մի փոքր հաղորդակից լինելու շուկուր աղավի։ Ես ուզում եմ ընդամենը կարդամ, Աստված այնպես ինձ հիշեցրեց, սրտիս դրեց, որ Եբրայեցների թղթի ես պատգամը կարդամ, երևի շատ եք լսել, բայց աղոթք անենք, թող Աստված նորից օգնի մեր սրտերի մեջ իր խոսքը լսենք, եւ ոչ միայն լսենք, այլ նաեւ կատարենք։ Ես հավատում եմ, որ Աստծո զորությունը մեր մեջ կսկսի գործել, մեկ-մեկ ես զգում եմ, որ Աստված իմ սրտի մեջ ինչ-որ փափագ ա բերեմ, ինչ-որ բան ա բերեմ, այսպես ձգտում, լավ նպատակներ, լավ փափագներ, զգում եմ, որ սա Աստծոց ա, երբ որ ես սրան տեղ տամ եւ սկսեմ գործել, այս փափագը պիտի զորանա եւ իմ կյանքը պիտի վերափոխվի, բայց երբ որ մենք դրան հակառակվում ենք եւ ներգործադրելու համար չենք աշխատում, մեր մեջ մարում ենք Աստծո Սուրբ Հոգու կրակը, եւ Աստված թող մեզ օգնի, որ այսօր իր կոչը մենք կարողանանք ընդունել եւ առաջ գնալ։ Ուստի, սիրելիներ, մենք էլ տեսնելով, որ շրջապատված ենք վկաների բազմության այսպիսի մեծ ամպով, այսինքն ես մեր բոլոր հաղթած սրբերը մեր շուրջն են, մեզ են նայում, ուրեմն եկեք դեն նետենք ամեն մի ծանրություն եւ մեզ հեշտությամբ թակարդ գցող մեղ, եւ համբերատարությամբ վազենք մեր առջև դրված մրցավազքը, Հիսուսին նայելով, մեր հավատի հեղինակին ու կատարողին,
որ իր արչև դրված ուրախության համար խաչը հանձնարավ, ամոթը արհամարեց ու նստեց Աստծո աթոռի աջ կողմում։ Մտաբերեցեք նրան, որ իր դեմ մեղավորների այսպիսի հակառակությունը կրեց, որպեսզի չլինի թե հոգնեք եւ ձեր սրտերում հուսալըքվեք։ Այսօր հենց այս վիճակը հոգնել եւ հուսալըքվել։ Աստված թող մեզ օգնական լինի, որ այս ամեն բաներից մենք հրաժարվենք եւ մեր սրտերի մեջ մերուկ տնօրենք։ Դուք դեռևս արյուն թափելու չափ դիմադրություն ցույց չտվեք մեղքի դեմ պայքարում։ Սիրելիներս, այսօր մենք կարանգնորոքվենք, ոչ թե թողենք ասենք մի ամիս հետո կամ մի քանի օր հետո հակ կուղղվենք։ Այսօր մենք պիտի որոշենք մեր կյանքը նորոգենք։ Եվ ես երեկ մտածում եմ, ասում եմ Տեր Աստված, ինչ օգուտ եթե սրանից հետո մի քանի տասնյակ տարի ապրեմ, բայց այդ հոսանքից քշված կներեք էլի, չհակառակվելով չարին, այսպես պարզապես գոյատևել, ավելի լավ չի մի տարի ապրենք, բայց ամեն օրը Քրիստոսի փառքով ապրենք, ճաշակենք մեր Աստծո ներկայությունը, օգտակար լինենք Աստծո դաշտի մեջ, մարդկանց օրհնություն լինենք, ավելի լավ է մի տարի այսպես ապրել, քան թե 40 տարի այսպես աննպատակ կյանքով եւ վերջում կորստյան գնալ։ Դավիթն էլ էր այդպես ասում, Սաղմոսներում գրված է. «Քո սրահների մեջ մեկ օր ուրիշ տեղի հազարից աղեք է»։ Այսօր եկեք մենք որոշենք Տեր Աստված, գուցե մեզ դեռ շատ, գուցե շատ ենք վատնել, բայց եկեք այսօրվանից հետո ամեն օր Աստծուն նվիրենք եւ սրա համար պիտի մի մեր ջանքը անենք, մենք որոշում ընդունենք եւ մեր սրտի մեջ եղած բաները, որ Աստված դնեմա, իրագործելու համար առաջ գնանք։ Դուք դեռ արյուն թափելու չափ դիմադրություն ցույց չտվիք մեղքի դեմ պայքարում, եւ մոռացաք այն հորդորը, որ ձեզ հետ խոսում է ինչպես որդիների հետ, որդյակներ, տիրոջ խրատը մի անարգեք, եւ երբ նրանից հանդիմանվես, մի վհատվիր, մի անարգեք, եւ երբ նրանից հանդիմանվես, մի վհատվիր, որովհետեւ ում Տերը սիրում է, խրատում է եւ ծեծում է ամեն զավակի, ում ընդունում է։ Եթե խրատին դիմանաք, Աստված ձեզ հետ կվարվի ինչպես որդիների հետ, որովհետև այդ որ զավակին է, որ հայրը չի խրատում։ Իսկ եթե առանց խրատի մասնակից լինեք, որին բոլորը խրատի լինեք, որին բոլորը մասնակից են, ուրեմն դուք խորթ եք, ոչ թե որդիներ։ Ավելին, մենք մարմնավոր հայրեր ունենք, որոնք մեզ ուղում են եւ մենք նրանց հարգում ենք, ապա որքան ավելի պետք է հնազանդվենք հոգիների հորը եւ ապրենք, որովհետեւ նրանք իրապես մի քանի օրվա համար են մեզ խրատում իրենց լավագույն համարած ձևով, իսկ նա մեր բարիքի համար, որպեսզի իր սրբությանը հաղորդակից դառնանք։ Ճիշտ է, ոչ մի խրատ նույն պահին ուրախությամբ չի ընդունվում, այլ տրտմությամբ, սակայն հետագայում նրանով կրթվածներին արդարության խաղաղարար պտուղն է տալիս։ Ուստի զորացրեք կախնկած ձեռքերը եւ տկարացրած ծնկները, եւ ձեր ոտքերի համար ուղիղ ճանապարհներ պատրաստեցեք, որպեսզի ով որ կաղ է, չգլորվի, այլ ընդհակառակը բժշկվի։ Խաղաղության հետևեցեք բոլոր մարդկանց հետ եւ սրբության, առանց որի ոչ ոք չի տեսնելու տիրոջը։ Ամեն։ Աստծո անունը թող փառավորվի, եւ մենք հիշենք, եթե մեր մեջ հուսահատություն եւ պարտության տրամադրություն կա, բավական է մենք սկսենք պատերազմել, բավական է մենք սկսենք ինչ որ բաների դեմ, ինչ որ բաներ փոխել, մեր հուսահատությունը պիտի փոխանվի Աստծո զորությամբ։ Մեր մեջ հաղթանակի վճռականություն պիտի առաջանա, եթե մենք գործնական ապաշխարության քայլ ապրենք, եթե մենք գործնական մեր կյանքի ամենափոքր սխալը տեսնելով, իմ կյանքը, իմ ընտանիքը, դրա դեմ սկսեմ գործել, ես հավատում եմ, որ Աստված մեզ պիտի նորոգի եւ իր կամքը պիտի կատարվի։ Թող փառավորվի տիրոջ անունը, Աստված ձեզ շատ օրհնի, հավատարիմ եղեք, ժիր եղեք Հիսուսին հանդիպելու մեջ, այս աղոթաժողովների մեջ, եւ Աստված ամենքիդ օրհնի։